Երեկո բարեկամներ, եթերում փագակիցն եմ։ 2012 թվականի դեկտեմբերի 5-ին ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհուրդը Գյումրին հրճակեց ԱՊՀ մշակութային մայրաքաղաք։ Հուլիսի 30-ից մեկնարկեց միջոցառումների շարքը։ Նոյեմբերին ընդունված է համարել միջոցառումների վերջնակորդը։ Այսինքն եկել է ժամանակաշրջան, որ արդեն կարող ենք գնահատել, ինչ արվեց, ինչպես արվեց։ Զրույցի համար տաղավար եմ հրավիրել սիրով ներկայացնեմ իմ հյուրերին համեցեք Սուսաննա Մկրտչյան, Գյումրու գեղագիտական կենտրոնի տնօրեն, մշակույթի վաստակավոր գործիչ, պրոֆեսոր, Արտաշես Կարապետյան, Գյումրու քաղաքապետարանի մշակույթի բաժնի պետ, և Սերգեյ Հայրապետյան, Գիտությունների ազգային ակադեմիայի Շիրակի հայագիտական հետազոտությունների կենտրոնի տնօրեն, բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր։ Բարի երեկո, հարգարժան ընկերներ, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Հեռուստատիտողներին տեղեկացնեմ, որ իմ երեք հյուրերն էլ կազմկոմիտեի կազմում են եղել, և նրանց ասելիքը առավել քան իրական է և բխում է այսպես իրական գործից։ Եվ այսպես, պարոն Կարապետյան, երևի սկսենք հարցը ուղղեմ հենց ձեզ։ Արդեն վերջին ակորդներն են մշակութային միջոցառումների, և կարելի է գոնե ինչ-որ չափով գնահատել այն, ինչ նախատեսված էր, ինչ չափով արվեց և ինչպես արվեց։ Նախ առաջինը մեր քաղաքին շատ բնորոշ էր մշակութային մայրաքաղաք դառնալը, որովհետև տասնամյակներ շարունակ Գյումրին միշտ էլ հրճակվել է որպես մշակույթի, արվեստների քաղաք, և ԱՊՀ մշակութային մայրաքաղաք դառնալը քաղաքի մտավորականության համար, մշակույթի բնագավառի աշխատողների համար, մշակութային գործիչների համար շատ հաճելի իրողություն էր։ Բնականաբար մշակութային մայրաքաղաքի հասկացությունը շատ ճիշտ ընկալվեց մեր քաղաքի մտավորականության կողմից, ստեղծվեց հանձնաժողով մոտ 3 տասնյակ մարդկանցից, որոնք բոլորը մշակույթին, արվեստին մոտ կանգնած մարդիկ էին, և կազմվեց ամբողջ տարվա համար մշակութային միջոցառումների շատ հագեցված ծրագիր։ Ի գովունակություն մեր քաղաքի պետք է ասել, որ ծրագրի ստեղծմանը նպաստեցին իրենց մտավոր կարողություններով, իրենց անմիջական գործունեությամբ մեր քաղաքի գրեթե բոլոր մշակութային աշխատողները, և կոնկրետ առաջարկություններով, և ծրագրի կազման աշխատանքներով, և հետագայում դրանց իրագործման աշխատանքներով։ Պետք է ասել, որ անցկացվեց մշակութային հագեցված տարի։ Բացման արարողությունը շատ շքեղ էր, ԱՊՀ երկրներից քաղաքը հյուրեր ունեցավ, և նման միջոցառում, ինչ որ տեղի ունեցավ Վարդանանց հրապարակում, բնականաբար բոլորս էլ մասնակիցն ենք եղել, այնտեղ միջոցառումներ շատ են կազմակերպվել, քաղաքի օր միջոցառումներ են եղել, վերջին զանգ համերգներ են եղել, բայց նման մակարդակի, նման բովանդակալից և նման ճող միջոցառում երևի թե թողինձներ են Հանրապետության մայրաքաղաքում, մշակույթի նախարարությունում, միջգերատեսչական հանձնաժողովում Երևանում գտնվող նայվում էր այդ ծրագիրը, փոփոխություններ էին մտցվում, և վերջապես հաստատվեց 47 կետով միջոցառումների ծրագիր։ Պետք է ասել, որ մոտ 4 տասնյակ արդեն իրականացել է։ Ընթացքի մեջ են 2 միջոցառումներ, որոնք հավանական է, ճիշտ է, նոյեմբերի 11-ին տրվում է մշակութային տարվա ավարտը,
Վլադիմիր Սպիվակովի համերգով և միջոցառման ավարտի արարողությամբ։ Այդ օրը ևս կլինի հրավառություն, կլինի մեծ մշակութային տոն մեր քաղաքում, բայց դրանից հետո հավանական է մեկ կամ երկու միջոցառում ևս անցկացվի և ավարտվի մշակութային տարին։ Շնորհակալություն։ Պարոն Հայրապետյան, ինչ կարծիքի եք նախ որպես կազմակերպիչ, հետո մասնակից և պարզապես գյումրեցի անեցեք։ Խոսքը միջոցառումների մասին է, հետո առանձին կանրադառնանք Հայագիտական կենտրոնի նախաձեռնությանը։ Ինձ հատկապես ուրախացրեց այն հանգամանքը, որ վերջին ամիսներին Գյումրին ուղղակի մեր այս սրտապած ու հյուրընկալ քաղաքը դարձել էր հարյուրավոր հյուրերի ընդունելու և ճանապարհելու կենտրոն, մարդիկ, որոնք սիրով եկան մասնակցելու միջոցառումների, որոնք բոլորը նպատակաուղված էին մի տոնակատարության, ինչպեսին էր Գյումրին, ապա 2013 թվականի մշակութային մայրաքաղաք տոնակատարությունը։ Ասեմ, որ այն միջոցառումները, որոնց ես մասնակցել եմ, որոնց մասնակից եմ եղել, որոնց կազմակերպիչ եմ եղել, կարող ասել, որ անցան մեծ շուկով, մեծ հաջողությամբ, և այստեղ առաջին հերթին պիտի իրոք նշեմ մեր մտավորականների շատ ակտիվ մասնակցությունը, որոնք շատ լուրջ ընդունեցին այս պատվոր Գյումրում պատվոր կոչում տալու հանգամանքը, և ամեն ինչ արեցին, որպեսզի այն միջոցառումները, որոնք նախատեսված էին ծառայելու, անցնեն և արդյունավետ և շատ բարձր մակարդակով։ Շնորհակալություն, Տիկին Քրչյան։ Ես նույնպես մասնակցում եմ այս գործընթացին, ամբողջովին կարծես թե թաթախվել ենք այս գործընթացի մեջ արդեն մի քանի ամիս է։ Ուղղակի գիտեք ինչն է, երբ առաջին անգամ նախարարության կողմից մեզ ներկայացվեց ամբողջ ծրագիրը և մեզ առաջարկվեց կազմել աշխատանքային ծրագրեր, յուրաքանչյուրս մեր բնագավառին համար, մենք բոլորս շատ մեծ ոգևորությամբ կազմեցինք ծրագրեր և ներկայացրեցինք նախարարություն։ Հետագայում, չգիտես ինչու, մայրաքաղաքային մամլիճը սեղմեց, միջոցառումների ցանկը փոքրացավ, ծավալը փոքրացավ, և արդյունքում դուրս մնացին այնպիսի կարևոր միջոցառումներ, որոնք անպայման պիտի մշակութային քաղաքը և այն էլ Գյումրին անպայման պիտի տա ունենար։ Դա ինձ համար օրինակ շատ ցավալի էր, նկարիչների սիմպոզիումը, նկարիչների ցուցահանդեսը և մանուկ նկարիչների, գիտեք ինչ, երբ որ մարդ ներկայացնում է իր քաղաքը, իր երկիրը, նա ոչ թե ոչ միայն անցյալն է, ոչ միայն ապագան պիտի ցույց տաս, դու պիտի ցույց տաս, թե ես ունեցել եմ, Իսահյան եմ ունեցել, Շիրազ եմ ունեցել, շատ մեծ տաղանդավոր մարդիկ եմ, և հիմա ունեմ, և տանում եմ առաջ, սա ճնջվեց։ Այս որքան գիտեմ, քաղաքիտական կենտրոնը իր փոքրիկներով մասնակցել է միջոցառմանը։ Հունիսի 1-ին մենք շատ մեծ միջոցառում ենք կազմակերպել։ Այսինքն մեր վաղվա օրը ներկայացել է անպայման, գիտեք ինչ, փոքր, շատ փոքր մասշտաբով, բայց ես կարծում եմ, որ սա այն բնագավառն էր, որը պիտի ավելի ծավալուն ներկայացվեր, մանավանդ որ հյուրեր էին գալիս, և ամենակարևորը, ես այս միջոցառումից առաջին հանդիպումից հետո ունեի շատ մեծ ակնկալիք, ինչ ակնկալիք, մեզ ասացին, որ քաղաքի համար մնալուն ինչ-որ բան պիտի մնա, հետք պիտի թողնի այս միջոցառումը, և այդ հետքը մեր կարծիքով մենք շատ ուրախացել ենք, որ պիտի լիներ մեր հին թատրոնի նորոգումը, որտեղ մենք անընդհատ պարծենում ենք, որ Անուշ օպերան առաջին անգամ դեմադրվել է մեր թատրոնում, բայց այսօր այդ ներկայացում այդ օպերայի օրանը փլվում է, և մենք ունենք մշակութային շատ օջախներ, որոնք օգնության կարիք ունեն։ Ես կարծում էի, որ եւ բոլորս էինք այդպես կարծում, որովհետեւ մեզ այդպես ներկայացվեց, որ այս մշակութային մայրաքաղաք ծրագրի մեջ կա ինչ որ մի բան, մնայուն պիտի մնա քաղաքին։ Փաստորեն այսօր արվեց միջոցառումներ, լավ միջոցառումներ, եւ հաջողված, եւ կիսահաջողված, մի խոսքով միջոցառումներ, որոնց ժողովուրդը ինքն էլ շատ մեծ մասնակցություն ունեցավ, բայց կարծում եմ մնային ոչինչ չմնացվեց։ Այսա ցավալի էր։ Ես կարծում եմ, որ սա առաջին փորձն է, և եթե նորից փորձ արվի, մենք մեր ամուր խոսքը պիտի ասենք, որովհետև այս անգամ մենք էլ էինք անփորձ, պիտի պահանջել ուղղակի։ Եթե այսօր մեր քաղաքի համար մի մնայուն բան մնար, ունենայինք մի ցուցասրահ,
այս արդյունքում, ունեն այդ նորոգված թատրոն, ունեն այդ նորոգված տիկնիկային թատրոն, որը շատված երկրագիտական թանգարանում, թանգարանները եւ մեր նկարչական դպրոցը, եւ ինչու՞ չէ նաեւ գեղագիտական կենտրոնը, որ կիսատ է մնացել նորոգումը, այսինքն մնայուն մի բան մնում է, ոնց որ գան ու հիշատակ թողնեն, այդ դա չունեցա ես, ինչու՞ այսպես մի տեսակ ուրախացա, որովհետեւ իմ մտահոգությունը, հա, Տիկին Մկրտչյան, կարծես թե դուք բարձրաձայնեցիք ավելի կոնկրետ։ Հիմա հարցս ես ուղեմ պարոն Կարապետյանին, տեսեք, տարաբնույթ միջոցառումներ մշտապես եղել են։ Հայագիտական կենտրոնը առաջին անգամ այս միջոցառման շրջանակներում չէր, որ հանդես եկավ Գիտա Ժողովը, գուցե ավելի հաջողված, գուցե ավելի լայնամասշտաբ միջոցառումներ եղել են։ Չգիտեմ, գեղագիտական կենտրոնի միջոցառումները, թատրոնի միջոցառումներ, այսինքն պարբերաբար մենք ունեցել ենք փայլուն շատ հաջողված միջին միջոցառումներ։ Հիմա տարբերությունը ո՞րն էր միջոցառումների այս շարքը, այս մշակութային մայրաքաղաք այս վերջնադրության տակ եւ ասենք սովորական միջոցառումները, որ կազմակերպում էին, ասելիքս այն է, որ անցավ, գնաց ու ի՞նչ հետագից մնաց։ Ենթադրենք 1 տարի, 2 տարի հետո ինչը տեսնելով, ինչը հիշելով կարող ենք ասել, որ այսա այդ միջոցառման օրերից մնացած հետքը։ Հասկանալի է։ Հարցի մի մասը ճիշտ է դրվում։ Իսկապես տեղի ունեցել միջոցառումներ, եթե ընդհանուր նայում ենք, պարզվում է քաղաքապետարանի մշակույթի բաժինն է տարեկան մոտ 5-6 տասնյակ միջոցառումներ արել ամեն տարի ու ոչ ցածր որակի։ Կարևորը ոգևորությունն է։ Ասենք ինչ մնաց։ Մնաց հոգեկան բավարարվածություն մշակույթի մարդկանց մոտ։ Մնաց միջոցառումներին մասնակից մարդկանց մոտ հաճելիության զգացում։ Ինձ թվում է մարդիկ, ովքեր մասնակցել են հացի տոն փառատոնին, որը կազմակերպեց հայագիտական կենտրոնը, դա շատ երկար կհիշեն, ավելին ասեմ չեն մոռանա, որովհետև նման ծավալի, նման մասշտաբի միջոցառում դժվար թե, եւ նման որակի դժվար թե անցկացված լիներ։ Եվ շատ չեմ ուզում ծավալվել եւ խորանալ, մի բան էլ ասեմ։ Դա տվես նաեւ մի բան, որ մեր քաղաքի արդեն 2014 թվականի մշակութային միջոցառումների ծրագիրը կազմված է մեր կողմից եւ ներկայացվում է վաղը մյուս օրը ավականով հաստատմանը։ Եվ ինչ ենք արել միջոցառումներ, որոնք մշակութային մայրաքաղաքի ժամանակ ստացվեցին եւ հաջող բաց համարվեցին եւ հետ թողեցին, դրանք մենք փորձում ենք դարձնել ավանդական և դնել ամենամյա միջոցառումների մեջ։ Ինչ եմ մտցրել ես այս տարի, տեսեք, Տիկին Մկրտչյանը ասեց, որ իսկապես դա շատ ցավ էր, կար նախապես, հիմա էլ կա ծրագրում, եղել է, բայց չիրականացվեց, նկարիչների սիմպոզիումի մասին է խոսքը, այն մնայուն հետ թողնող միջոցառման ավարտից հետո քաղաքին մնում է մոտավորապես 3-4 ամենաքիչը տասնյակ գեղարվեստական լուրջ կտավներ, լուրջ մարդկանց կողմից կատարված նկարներ, մեր քաղաքը, մեր քաղաքի պատկերներն են դրանք, դա տեղի չունեցավ։ Դրա բացատրություններ շատ կան, ես չեմ ուզում եթերային ժամանակը ծախսել դրա վրա, դրա փոխարեն մնայուն մնաց քանդակի սիմբոլիզմը։ Շատ բացատրություններից գոնե մեկը հարմար չգտնում եք։ Քանդակի դժվարություններ կային, որոնք մոտ 10 քանդակներ այսօր Գյումրի քաղաքի սեփականությունն են։ Դրանք եւ ԱՊՀ երկրներից շատ լուրջ մասշտաբի մակարդակի օրեր առաջ ծեր այս նույն ստուդիայում Արթուր Գևորգյանը քանդակագործ շատ մանրամասը ներկայացրեց Պապոյան Արտուշի Գևորգյան Զավենի հետ, չեմ ուզում կրկնված լինել, տեղյակ ենք, դա մնաց։ Իսկ եթե Պարոպետյան, կներեք, այ միջոցառումների կազմակերպիչների այդ իրավասության շրջանակներում է նաև այն հարցը, թե այդ քանդակները որտեղ եւ ինչպես են տեղադրվելու, թե ծնվեցին քանդակները եւ ուրեմն դուք հարցնում եք հերոստատիտողի համար, դուք քաջատեղյակ եք, բայց նորից ասեմ ցեզ, ուրեմն նախնական կարծիքը տեղադրել Հաղթանակի պողոտայի վրա գտնվող ուրակի առաջին մասի հատվածում, այսինքն գործը մինչև վերջ հասցնելը կազմ կոմիտեի խնդիրն է, թողնված է, չէ, ինչու, ուրեմն ասպես է, նախնական կարծիքը թողնել Հաղթանակի պողոտայի առաջին հատվածում մինչև Պուշկինի փողոցի հատման հատվածը այդ ուրակում,
Բայց շատ մտավորականության արվեստագետների կողմից շատ առաջարկություններ են եղել կոնկրետ ինձ մշակույթի բաժնում, որ դա պետք է դրվի հասարակական քննարկման։ Այսինքն հոկտեմբեր կինոթատրոնում մենք մի անգամ ունեցանք հասարակական քննարկում ի պատիվ մեր քաղաքապետի, որ եղևնիների հետ կտրել չկտրելու հարցը, տեղափոխելու ավելի շուտ կտրել, ես սխալ ասեցի, տեղափոխելու հարցը, Գյումրի քաղաքի օրներքի հարցը եւ այլն, դրանք դրվեցին հասարակական քննարկման եւ իսկապես հասարակական քննարկման արդյունքում ընդունվեց որոշում։ Հիմա ճիշտ ասած, մի քանի լուրջ արվեստագետներ դիմել են, թե գիտեք ինչ, հաղթանակի պողոտայում տնելն էլ է առաջարկություն, մենք էլ մեր առաջարկությունն ունենք, թե որ քանդակը, որ փողոցում, որ շենքի հարևանությամբ ավելի ճիշտ կդիտվի։ Եվ ոչ թե հոկտեմբեր կինոթատրոնում հավաքվեն պատահական մարդիկ եւ ով ինչ մտքից ասնի ասի, այլ դա լինի շատ մասնագիտական եւ լուրջ քննարկում։ Դա քննարկում կլինի, կորոշվի հաղթանակի պողոտայում ստեղծել թանգարան բաց երկնքի տակ քանդակների, թե այդ քանդակները կտեղադրվեն ամեն մեկը իր տեղում, իրեն արժանի տեղում, դա թող որոշի մեր քաղաքի արվեստասեր հասարակայնությունը, արվեստագետները, մտավորականությունը, մարդիկ, որոնք ավելի ճիշտ են տեսնում, ավելի լավ են տեսնում, քան թե ասենք այդ սիմպոզիումը կազմակերպող ընկերները։ Շատ լավ, հարգարժան ընկերներ, փաստորեն մենք, մեր քաղաքն արդեն ունի այսպես անձնագիր, որ հանձնվեց մշակութային մայրաքաղաք ներդրությամբ։ Այ հետաքրքիր է, ըստ ձեզ ինչ որ բան փոխվեց քաղաքի համար, Անկեցորեն ասել, հիմա դեռ վաղ է այդ մասին խոսել, մանավանդ ինչպես ասացինք, այդ շոշափելի արդյունքներ հիմա քիչ են, ամենադեպս հյուրերի ունենալու առումով, հետո կատարված գործի առումով հիշելու շատ բան կա, եւ ես այն կարծիքին եմ, որ շատերի հիշողության մեջ անպայման բաներ կան, որ կմնան երկար ժամանակ, թեև մարդու հիշելու ընդունակությունը նաեւ թվացը մոռանալու համար, ամենադեպս կհիշվեն շատ ու շատ բաներ, իսկ ինչ մնում է այն հանգամանքին, թե ինչու որոշ միջոցառումներ տեղի չունեցան, կամ ասենք ոչ այնպես տեղի ունեցան այն ծավալով, ինչ ծավալով, որ նպատակադրում կար, ասեմ, որ այստեղ երևի թե նաեւ իր ֆինանսական գործոն իր տերը խաղաց։ Այո, որտեվ եւ մայրաքաղաքը աշխատեց ամեն կերպ սամոնոպոկի սեղմել ծրագրերը, որոշ ծրագրերը նաեւ այդ պատճառով դուրս եկան։ Այսօր Տիկին Մկրտչյանին, հետո ֆինանսին կանդրադառն անգամեցիք Տիկին Մկրտչյանին, ճիշտ ասած, տեսեք այն, որ մենք արվեստի քաղաք էինք, արդեն թաճված էր, այո, նորություն չէր։ Լավ, դարձանք մշակութային մայրաքաղաք, ունեցանք անձնագիր, փոխվեց ինչ-որ բան, ըստ ձեզ։ Գիտեք, փոխվելը այսպես է, փոխվելը մենք պիտի զգանք ինչ-որ ժամանակ հետո, երբ որ այս ամբողջ եղածը նստված է, նստված է, եւ մենք ուզենանք հիշել ինչ-որ մի բան, ինչ-որ այն, ինչ-որ մնայուն է, նա կմնա, ինչ-որ գնալու է, նա կգնա ու կմոռացվի։ Ես կարծում եմ, մնայուն բաներ պիտի լինեն, անպայման պիտի լինեն, ոչ միայն, ես կուզենայի, որ ոչ միայն մեր հուշերում լինեն, ես շատ նյութական եմ խոսում, որովհետեւ կուզենայի, որ նյութական մի բան մնար մեր քաղաքին, որովհետեւ այսօրվա մեր քաղաքը վերականգնելու համար շինել է պետք, սարքել է պետք, ավելացնել է պետք, հոգևորը հաստացան, հոգևորը ունեցան, բայց ես շատ կուզենայի, որ գոնե ասենք, գոնե մենք ունենայինք մի ցուցասրահ, որ քաղաքը, մենք գիտենք մեր քաղաքի հնարավորությունները, մեր քաղաքապետարանի հնարավորությունները, շատ լավ գիտենք, շատ մեծ ցանկություն կա, բայց դա չունենք։ Քաղաքը չունի, ճիշտ է, կան մասնավոր պատկերասրահներ կան, բայց դա մասնավոր է։ Ես կուզենայի, որ քաղաքը գոնե դա ունենար, որովհետև մենք ունենք շատ տաղանդավոր նկարիչներ մեր քաղաքում։ Սա ես որպես նկարիչ մեծախոսություն չեմ անում, շատ տաղանդավոր նկարիչներ կան եւ նոր սերունդ է աճում, շատ տաղանդավոր սերունդ է աճում։ Ինչու պիտի այսօր ես նկարիչ, ես ինձ եմ օրինակ դրում, չունենամ մի տեղ, որ ես գնամ իմ աշխատանքին լիարժեք ծուցադրեմ։ Ես մեր քաղաքում ունեցել եմ, ես 27 ծուցադրում տեսանլադական, մեր քաղաքում ընդամենը 1 կամ 2-ը, որովհետև տեղ չկա ծուցադրելու, այդքան մեծ տեղ չկա, որտեղ կարողանանք ծուցադրել։ Ուզենայի, որ այդպիսի մի հետք մնար, որ ամբողջ ժամանակ մենք հիշենք, որ այս մշակութային մայրաքաղաքից մենք ժառանգեցինք այս ինչ բանը, եւ միգուցե դա կմնար մեր հուշերի մեջ որպես մշակութային մայրաքաղաքի գուցե նման միանակ ընկերժում կլինի, պարոն Կարապետյան, թե չեք կարծում, թե այդ բանը պետք չէ լինի։ Ամեն դեպքում մեր քաղաքապետարանին պետք է ասեմ, որ այգու միջի թատրոնի շենքի հետ կապված լուրջ ծրագրեր ունի քաղաքապետարանը, ծրագրերը 3 տարի է, չէ, որը կա կտեսնենք, հիմա նախապես չեմ ուզում
առաջ ընկնել ինչ-որ բաներ ասել։ Պարզապես գիտեք ինչ, առաջին հանդիպման ժամանակ Շվիտկոյի ղեկավարությամբ եւ երբ եկել էր ԱՊՀ-ի մեծ պատվիրակությունը, մեր քաղաքապետը ամեն խոսքի մեջ, ամեն նախադասության մեջ շուռ էր տալիս խոսակցությունը, բերում էր այդ թատրոնի շենքի, այգու միջի թատրոնի շենքի գոնե վերականգմանը, վերանորոգմանը, բայց մեր մոսկովյան հյուրերը այնքան ձևով, այնքան զգուշ և այնքան համեստ ձևով ուղում էին խոսքը դեպի մշակութային միջոցառումներ, որ վերջնահաշվում եղավ միայն մշակութային միջոցառումը։ Գիտեք, մշակույթի, եթե այսպիսի միջոցառումներ լինեն, սա պիտի նպաստի մշակույթի զարգացմանը։ Իսկ զարգացում դա չի նշանակում մենակ միջոցառումներ անել, զարգացում դա նշանակում է նաև ստեղծագործական միություններ ունենան իրենց հավաքատեղին, որտեղ մարդիկ պիտի հավաքվեն, պիտի կարծիք փոխանակեն, պիտի առնչվեն իրար հետ, մեկ ծրված ենք աշխատում, շատ ժամանակ մեկս մյուսին չենք ճանաչում, այդպիսի պայման պիտի ստեղծել, որպեսի մեր մշակույթը զարգանա, թե չէ միջոցառումները զարգացում չեն։ Ես կասելու եմ, եսի պատիվ մեր քաղաքի մշակութային աշխատողների եւ մտավորականության ու մեր հանձնաժողովի կազմակերպիչների պիտի ասեմ, եւ դա կարծիք թե չէ, թող երևանյան մեր գործընկերները մեզանից չնեղանան, չմիավորվեն, շատ ավելի որակյալ եւ բարձր մակարդակի միջոցառումներ էին Գյումրու կազմակերպած միջոցառումները, քան թե երևանյան շատ ավելի բարձրարժեք Գյումրի եկած եւ Գյումրիում ներկայացվող միջոցառումները, ովքեր մասնակցել են եւ ֆինանսական առումով երևի ավելի թանկարժեք։ Հա, բնականաբար, շատ շատ թանկարժեք։ Այ անընդհատ ֆինանսի մասին է խոսվում, սկզբում 4 աղբյուր էր նշվում, չէ՞, որտեղից պիտի կային ֆինանսները միջոցառումը։ Մշակույթի նախարարություն, չէ՞, կառավարության պահուստային ֆոնդ եւ դրա իմ արդեն ավարտվել է տարին դրա։ Չէ՞, հետաքրքիր է, որ այդ խոսումը չկատարեց։ Քաղաքապետարանը կատարեց, ամենայն դեպս այն չափով, ինչ չափով խոստացվել է։ Շատ, շատ բարձր մակարդակով կատարեց քաղաքապետարանը։ Գիտեք, որ սկզբում խուսափեցինք թվեր նշելուց, թե ով ինչ կան է տրամադրելու միջոցառմանը, ընթացքում մտածեցինք, որ դեռ ժամանակ կա, վերջում ասում ենք արդեն անցել է ժամանակը։ Գիտեք ինչն է կարևոր, այս ամբողջ մշակութային տարվա ընթացքում կատարված միջոցառումները ինչ հետք որ թողեցին, թողեցին մի շատ կարևոր բան, որ անարժեք միջակ մակարդակի բան այլևս մեր քաղաքում չի կարելի անել, չի կարելի անել պարզապես, որովհետև բոլոր միջոցառումները ի պատիվ կազմակերպիչների, ես պիտի ասեմ, հատկապես մեր քաղաքի շատ բարձր մակարդակով անցան, շատ բարձր մակարդակով, եւ այլևս նրանք իրենց թույլ չեն տա միջակ մակարդակի կամ ցածր մակարդակի միջոցառում անել, չեն անի, բայց անմակարդակ չեն անի։ Այսինքն պիտի սպասենք, մինչև որոշակի։ Ես գտնում եմ, որ շատ կարևոր բան է։ Մեր երիտասարդները շատ բան սովորեցին, շատ լավ ժամանակ, գիտեք ինչ, ուրեմն մոտ 40 միջոցառում տարվա ընթացքում, տարի է տարի, չասենք, եկեք ասենք հուլիսի 1-ից, օգոստոսը դուրս եկան որպես ասակուտերի ամիս, հուլիսը, օգոստոսը դուրս եկած, սեպտեմբեր, հոկտեմբեր, 3 ամսվա 40 միջոցառում, չհաշված մեր կողմից պլանավորած տարեկան ծրագրային միջոցառումները, մենք գրեթե ամեն օր միջոցառում ենք ունեցել, օրի մեջ միջոցառում ենք ունեցել Գյումրի քաղաքում եւ մակարդակով միջոցառումներ։ Այսինքն, չեղան գյումրեցիներ, որ գոնե մի միջոցառման մասնակից չլինեին։ Գիտեք ինչ, առանց այն մեր ժողովուրդը այսօր դժգոհում է գների բարձրացումից, գիտես գազի թանկացումից, սրանից նա, բայց տեսնեիք հլա ոնց էին են հասակող մարդիկ, են 80 տարեկան մարդիկ արեսների փառատոնի ժամանակ այդ խաչքարերի պուրակում, գիտեք ինչ արդարություններ էին անում, թե այն մարդ ասում ենք էս պակ ասետ հոշակը քիչ է, մյուսը այմար տեսորվա օրը մեզ եվ լիացրեց, եվ կշտացրեց, եվ կեղեցկացրեց։ Իսկ լավ է նման մարդկանց է քանդի։ Շատ կետեր միջոցառումներ պետք են մեր քաղաքին ու մեզանից յուրաքանչյուրին, սա անխոսի այս մասին։ Այ խոսվում է նաև տուրիզմի զարգացման մասին, գուցե այս հարցը դան տեսենք, թե կարելի է խոսել։ Այ տուրիզմի հետ կարող եք ասենք թվեր բերել։ Ինչ տուրիզմի հետ կապված շատ կարևոր մի միջոցառում դեր ունեցավ էս մայրաքաղաքի
շրջանակներում եւ օրեր առաջ ես խոսեցի Մեխակ Ապրեսյանի հետ, որը Հայաստանի Հանրապետությունում ղեկավարում է զբոսաշրջության ամբողջ ընթացքը եւ զարգացումը։ Ուրեմն ինչ են անում։ Մենք անցկացրեցինք սեպտեմբերի 20-ին Հանրապետության նախագահը այցելեց նաեւ շատ ուշադրությամբ նայեց արհեստների ավանդույթների այդ փառատոնը Խաչքարերի պուրակի տարածքում։ Այդ օրը ուրեմն Արենի հիմնադրամը բերել էր մոտ 350 տուրիստներ, զբոսաշրջիկներ, ավտոբուսներով, կազմակերպած, լուրջ ձևով, այնտեղ եւ ցուցահանդես վաճառքեր դրված, եւ արհեստներն էին ցուցադրվում, եւ դեկորատիվ կիրառական արվեստի նմուշների ցուցադրություն կար, եւ նկարներ կար Տիկին Մկրտչյանին մեծ գոհունակություն դե հայտնել, որ շատ գեղեցիկ ձևով, շատ հագեցված ձևով մասնակցեց 5-6 տաղավար, մենակ դուք էիք այնտեղ ձևավորել։ Եվ ինչ էր, 350 տուրիստներ ամբողջ օրը մենք պահեցինք այդ տարածքում, եւ սնվեցին այդ տարածքում, եւ գնումներ կատարեցին, եւ շատ հաճելի օր անցկացրեցին։ Ապրեսյանի ազգանունը ինչ եմ տալիս Մեխակի, նա արդեն պլանավորել է Հանրապետությունում, որ հանրապետական ամբողջ զբոսաշրջության ծրագրում հունիս ամսվա մեջ ենք արդեն ընտրել այդ օրը, սեպտեմբերին արեցինք, սեպտեմբերին էլ չենք անում, հունիսի օրն է ճշտում, այսօր վաղը նաից կզանգի, կպայմանավորվենք, այսինքն Հայաստանի Հանրապետություն ժամանած տուրիստների համար հունիսի այս ինչ օրը միասնական օր կլինի, որ այդ օր ինչ կան տուրիստ կա Հայաստանի Հանրապետությունում, եթե մենք 5 ավտոբուս բերեցինք այս անգամ, բերում ենք 25 ավտոբուս, ինչքան տուրիստ կա Հայաստանում, բոլորը գալիս են Գյումրի արհեստների փառատոնին մասնակցելու համար։ Փաստորեն այդ փառատոնը դառնում է փառատոնը դարձավ ավանդական, միասին ենք անում, ասել էկոնոմիկայի նախարարության տուրիզմի բաշխությունն է անում, մշակույթի բաժինն է անում, Գյումրի քաղաքի եւ Արենի այդ Նունե Մանուկյանի հիմնադրամը երեքով անում ենք, եւ դա 90% տուրիզմի զարգացման համար է մեր քաղաքում, նորեն 10%-ը մեր մարդկանց ինչ որ հնարավորություն ենք տալիս ցուցադրել իրենց արհեստը, իրենց արվեստը, իրենց ձեռքի աշխատանքը ու կատարելու նաեւ ցուցահանդես վաճառքը։ Սա էլ է պետք մեր մարդու։ Շատ լավ։ Էլ որ միջոցառումն է, որ միտում ունի ավանդական դառնալու։ Հացիտոնը։ Միանշանակ։ Միանշանակ։ Մեր տուն։ Պարոն Հայրապետյանի կողմից կազմակերպված միջոցառումը, ավանդական երաշխիքը, ժողովը շատ լավ ներդաշնակ։ Միջոցառումներ կան, որոնք արդեն ավանդական են։ Էն արդեն, այնպես որ կշարունակվի։ Դա հաստատ ավանդական կդառնա։ Հա, ավանդական մենք այս տարի արդեն եկող տարվա մեր աշխատանքային պլանում բավականին է գումար ենք նախատեսել, մենք մտցնում ենք այդ նկարիչների չկայացած սիմպոզիումը։ Այս անգամ քաղաքապետարանի ուժերով մենք դա կանենք Գյումրու նկարիչների սիմպոզիում։ Գյումրու նկար, ի՞նչ։ Թող այս անգամ Գյումրու նկարիչները լինեն։ Շատ տաղանդավոր լավ նկարիչներ ունենք, թող նկարեն մեր քաղաքը, մենք այդտեղ պայմաններ կդնենք, որ տևում է 15 օր, տևում է 10 օր, 4 նկար է նկարվում։ Երկուսը մեզ են նվիրում, երկուսը իրենց են նվիրում, ինչ են լինում։ Այնքան բան հնարավոր է։ Բանաված, որ մենք արդեն փորձում ենք Բիենալ են բավականին, այսպես կարիացած միջոցառում է, համենայն դեպս այո, կարողանում է նույն հարկիզակ հավաքել, ավելացնել, որ նախկինում կար մի այսպեսի լավ ավանդույթ, երբ որ այն ժամանակ քաղաք սովետը եւ քաղաքում հյուրեր էին ունենում, կար այդպիսի ավանդույթ, որ անպայման տանում էին քաղաքի լավագույն դպրոցներ, կապարտեսներ, տանում էին ցուցադրում էին գեղագիտական կենտրոն, դա առաջին կետն էր, որ բերում էին։ Հիմա այդ գեղեցիկ ավանդույթը ընդհանրապես մոռացվել է, եւ եթե տանում են, չկա, եթե լավ նայեք, շատ տեղերում կա, մեկ կամ երկու կետ կա, որտեղ կարող է տանել եւ դրանով ավարտում է։ Եթե եւ պարտադիր չէ, որ ինքը լինի տուրիստ, այդ մարդուն բերես, տանես տուր, ման բերես, հյուր է եկել մեր քաղաք, մեր քաղաքին ինչը պիտի ցույց տան։ Առաջին հեշտին պիտի ցույց տան կրթությունը, որտեղ ազգի հիմքը կրթությունն է։ Առաջին հերթին կրթությունը պիտի ցույց տան, մեր կրթական օբյեկտները պիտի ցույց տան, պիտի ցույց տան մեր օրինագելի ինչ որ մենք ունենք։ Ափսոս այդ ավանդույթը վերջացավ։ Հիմա հյուրերին մենակ տանում են ուտելու, ուրիշ ոչ մի տեղ։ Հիմնականում ցեգիցոր։ Այո։ Ցեգիցորը դա գեղագիտական նաև դաստիարակություն է տալիս, բայց բացի դրանից, այսինքն հիմնական նպատակը լինում է տանել հյուրասիրելու։ Ճիշտ առաջարկություն է, նկատիք ունենանք։ Անպայման ունեցեք, որովհետև դա շատ կարևոր բան է։ Եվ դուք գիտեք, իմ փորձը ցույց է տվել, որ եթե ես այսօր ունեմ դժվարություններ,
նախկինը որ հյուրեր էին բերում, այդ հյուրին մի բաժակ սուրճ էի հյուրասիրում եւ քո ամբողջ հարցերը լուծվում էր տեղում։ Տիգին Մկրտչյան, ձեր մոտ վերանորոգման աշխատանքներ էին ընթանում։ Այս տարի մենք հյուրեր շատ ունեցանք։ Մեր քաղաքապետը քույր քաղաքներ է ստեղծում, նոր աշխատանքներ է տանում, չինացիները եկան, եվրոպացիներ եկան։ Այս բոլորին մենք տանում էինք, ցույց էինք տալիս պատկերասրահները, տարբեր միջոցառումներ էինք տալիս, ստիլ պատկերասրահում նայում էին այդ ամբողջը, նաև մենք տնում էինք ժողովրդական նվագարանների ելույթներ, ոչ թե համերգ էինք տալիս։ Նրանք չինացին կանգնած նայում, ապշում էր, տես քանոն էս ինչ գործիք է, ոնց է նվագում։ Դուդուկը երեխան կանգնած այդ ինչ դուդուկ է նվագում, սրանք հետաքրքրությամբ նայում են, այդ երեխան տարում ենք։ Վերանորոգումը բարոխերով ավարտեք։ Մի տեսեք, հաջորդ մեր հյուրերը կլինեն նաև ձեր հյուրերը։ Եվ մի բաժակ սուրճի շուրջ, բայց ձեր հարցերը գլուցեք։ Երկրաշարժի 25 ամյակն է։ Երկրաշարժի օրերին ի՞նչ էր անում կենտրոնը։ Կենտրոնական շտաբն էր, ճիշտ է։ Բայց հիմա հարկ չէ, որ կենտրոնական շտաբը նորոգվեր ոնց որ պետքն էր, և հյուրերին բերել են դեղ, ցույց տալ են տեղը, որտեղ իրենք իշեցին։ Չէ՞ կարելի, շատ քիչ բան եմ մնացի միջոցից։ Շատ խելացի առաջարկ։ Ես շատ բան եմ արել։ Մենակ մնացել է մի առաջին հարց։ Ես այսօր որոշել էի հանդիպել քաղաքապետի հետ եւ առաջարկել, որովհետեւ ոչ թե միայն գեղագիտական կենտրոնը գնում է, 25 տարի առաջ այդ մարտի գիշեր ցերեկ աշխատել են այդտեղ եւ ես վկան եմ եղել այդտեղ աշխատանքի։ Շատ ճիշտ կլիներ, որ մարդկանց բերեինք հենց այնտեղ։ Ասում եք տուրիստ, դե թող տուրիստները գան ու տեսնեն, որ այնտեղ շտաբն է եղել։ Եվ ինչքան էլ շտաբից նյութեր է մնացել միջև հիմա։ Շատ լավ, վերադառնանք մեր զրույցին, մեր թեմային, Գյումրու հետ նաև մշակութային մայրաքաղաքային այսպես հրճակվել, հայտարարել Մագիլյովը եւ Կաբալը։ Հետաքրքիր է, կապեր, առնչություններ կան այնտեղ, ինչպես են անցել միջոցառումները կամ պատվիրակություններ եղան, ասենք գնացի։ Դե բնականաբար Կաբալայից տեղեկություններ հասկանալի է։ Քիչ ունենք բնականաբար։ Ես համացանցի միջոցով որոշ տեղեկություններ ունեմ, անցել է ադրբեջանական այսօրվա են սյուրալիզմի ոգով բանով ճող, ահավոր ճողությամբ հսկայական գումարներ են ծախսվել, իհարկե շատ սին միջոցառումներ են եղել այդպես, բայց ծախսվել են հսկայական գումարներ, որտեվ Կաբալան, եթե Կաբալան փոքր քաղաք է, չէ, Կաբալան Ավան է, համարը կենսագրություն չունեցող այդպես մեծ, դա աշկի ընկել ընդհանրապես որպես հիշվում էր որպես ռուսական բան, ռուսական այդ հետախուզական կենտրոն, այդ այդքանով, թե չէ որպես քաղաք նա Գյումրուն ընդհանրապես իջում ամեն ինչով։ Լավ, իսկ Մոգիլյովի հետ հարցելություններ չեղան, բայց մենք մամակարգական կապ ենք պաշտպանում միշտ նրանց հետ, մենք մերն ենք հրավիրում, իրենք մեզ են հրավիրում, բայց այնքան ենք ծանրաբեռնված այս մայրաքաղաքի միջոցառումները անցկացնելով, որ այցելություններ ցավոք սրտի տեղի չունեցան։ Լավ, այս միջոցառումների շրջանակներում ի՞նչ բարեկամության դաշնակ ընկնվեց, ասենք, դրսի հետ, եւ դրանք ի՞նչ արդյունք կունենան մեր քաղաքի հետագա զարգացման համար։ Կան նման փաստեր, կարող ենք ասել։ Բնականաբար, ես օրինակ կարող եմ նշել մի քանի համատեղ գիտական ծրագրերի նախագծերի մասին։ Արդեն ունենք գիտական ծրագրի նախագիծ Հյուսիս Կովկասյան ազգագրագետների հետ, որոնց այդ համատեղ երևի հաջորդ տարի կսկսենք ուսումնասիրել Հյուսիս Կովկասյան երկրների եւ մեր երկրի որոշ ազգագրական իրողությունների հնա ազգագրական հնեագիտական հիմքերը, շատ հետաքրքիր բան կլինի, գիտական նախագծ կլինի, ինչքան ես հասկանում եմ, ֆինանսավորում ամբողջությամբ կլինի ռուսական կողմը։ Ռուսական կողմը։ Պաշտպան առողջության ժամանակ Գյումրի ժամանեցին, հիշում եք, Զուրաբ Սոտկիլավան, Կոգանը եկավ, ելույթ ունեցան, դե բնականաբար շատ ապտուբավորություններով հերացան մեր քաղաքից, նրանց հետ կապ է հաստատվում, միշտ նրան մեզ են դեմում, մենք իրենց փոխադարձ կապը կա, եւ բնականաբար հենց մի լուրջ բան որ ունենանք, բնականաբար նրանց շատ սիրով մեջ դուրերը կլինեն։ Տեսնենք, վաղը մյուս օրը Վլադիմիր Սպիվակովի համերգն է սպասվում ամսի 11-ին, դեն արդեն մեր հարազատ մարդը է, հա, ինչ մասն է խոսքը։ Դուք որևէ բան կարողանաք առանձնացնել, իհարկե եղան անձնական շատ օգտակար ծանոթություններ, որոնք մենք
մեր մասնագիտության տեր մարդկանց հետ հանդիպեցինք եւ կարծում եմ որ այդ ծանոթությունները հենց այնպես չեն անցնի, անտեղի չեն անցնի, հետագայում մենք կունենանք միասին կունենանք ծրագրեր, որովհետեւ բավականին ես ինքս շատ մարդկանց հետ ծանոթացա եւ ունենք այդպես հեռախոս ծրագրեր ունենք, որ ուզում ենք իրականացնել։ Ուկրաինայից, Վրաստանից քանդակագործներ եկան սիմպոզիումին, մասնակցեցին, թողեցին իրենց աշխատանքները, բնականաբար այդքան ժամանակ մեր քաղաքում աշխատեցին։ Նաև իմ աշխատանքում։ Հաստատ շատ իրենք կմեծ իրենց կողմից Հարաբեյանից խմբից Մոսկվացին գնացին աշխատանք։ Լավ, ես պիտի խնդրեմ ներկայացնել այսպես ինչպիսին է լինելու միջոցառման փակումը, վերջնակորդը։ Գյումրու Վարդան Աջեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դահլիճում։ Խոսվում է ինչ-որ Սև Բերդում կայանալու մասին։ Չէ, չէ, թատրոնի շենքում է կայանալու, ուրեմն ելույթներ կլինեն, ելույթ կունենա մեր քաղաքի քաղաքապետը, Շիրակի մարզպետը, մշակույթի նախարարը, խոսքեր կասեն, ամփոփիչ ակորդներ կհնչեն, տեղի կունենա Սպիվակովի համերգը, որին ամբողջ քաղաքն է ցանկություն հայտնում մասնակիցը լինելու, և որից հետո կլինի տոնական հրավառություն, տոնական մեծ հրավառություն, համարյա այնպիսին, ինչպիսին եղավ բացման առումով։ Որտե՞ղ, հրապարակի տարածքում, թե թատրոնում։ Չէ, այդտեղ։ Թատրոնում։ Հիմնականում սա է։ Հա, իմիջիալոց նա նաև մեր հայագիտական կենտրոնի միջոցառումային ճաշատեսակների ուտեստների փառատոն միջոցառում կա, որը ուզում էին անցկացնել հացի տոն միջոցառման հետ, մենք խորհրդակցեցինք պարոն Հայրապետյանի հետ եւ գտանք, որ դա ավելի ճիշտ կլինի իրականացնել փակման հրավողության ժամանակ։ Թատերական հրապարակի տարածքում շենքում, շենքի մեջ մենք կանենք նաեւ այդ արարողությունը, որը ինչ-որտեղ ոչ թե դա կլինի մեր հյուրասիրություն, այդ էլ կլինի մեր հյուրերի ծանոթացումը հայկական ուտեստներին, իսկ ուտեստները արդեն նախնական մեր տղաներով, մենք գիտենք, որ շատ հետաքրքիր բաներ են ներկայացվելու, բաներ, որոնք մենք ենք մոռացել, մենք երևի չենք, ծիսական ուտեստներ կլինեն այնտեղ, մի խոսքով տոնական ուտեստներ, ամեն ինչ, ինչ որ հայ մարդը ունեցել է, փորձում ենք բոլորը ներկայացնել, մեզ համար էլ շատ ուսանելի կլինի, ոչ միայն մեր մոսկվացի բարեկամների համար։ Շատ լավ, ես պիտի խնդրեմ, որ ինչպես պահանջում է մեր հաղորդաշարի ընդունված կարգը, դուք դուրս գալով օրվա թեմայից դիմեք հեռուստադիտողին։ Համեցեք, պարոն Հայրապետյան, ինչ ունեք ասել հեռուստադիտողին, որ իմ համակարգացին, իմ շատ սիրելի Գյումրեցին, երբեք չմտածել եմ ասին, թե ինչ են տալիս, կամ արդյոք պետք է այսօր այս պայմաններում նման միջոցառումների կազմակերպումը, իրոք պետք է, հոգևոր սնունդը շատ կարևոր է, մեր ժողովրդի ծանրորը շատ է տեսել, այսօր էլ վիճակը թեթև չէ, ամենայնդեպս հոգևոր սնունդի անհրաժեշտությունը շատ մեծ, այնպես որ ամեն ինչ իր տեղում։ Շնորհակալություն, համեցեք Տիկին Քրչյան։ Ես նաև պիտի ասեմ, որ մեր հոգսաշատ քաղաքի նաև լավ տրամադրություն է պետք, որը մենք արվեստի մարդիկ, մշակույթի մարդիկ աշխատում ենք, ինչքան հնարավոր է ստեղծենք իրենց համար, որովհետև ճիշտ է, նյութը նյութ, ֆինանսը ֆինանս, բայց մարդու համար ամենակարևորը հոգու ուրախությունն է, հոգու զվարթությունն է, որը մենք աշխատում ենք ինչ-որ չափով ապահովել։ Շնորհակալություն։ Հարգելի գյումրեցիներ, ինչ որ անում ենք, ձեզ համար ենք անում, այս բոլոր միջոցառումները մեր քաղաքի մարդկանց համար են, գյումրեցիների համար են, գիտեք ինչ, դուք էլ միացեք մեզ, անջատվեք մի քիչ մի ձեր հոգսերից, մենք մտածի նյութականը, ասում են լաց է բերում, ծիծաղը բերում, միշտ որ ասեցինք պակասում է, ոչի ավելանա, եկեք մեկ էլ միջոցառումներով ուրախանանք, ես գրեթե բոլոր միջոցառումներին մասնակցել եմ և շատ ուրախ եմ, որ մեր այն գյումրեցիները, որոնք ներկա են եղել, որոնք մասնակիցն են եղել մեր միջոցառման, շատ լավ
հոգեկան բավարարվածություն են զգացել այդ պահին եւ շատ լավ տրամադրությամբ են հեռացել տվյալ միջոցառումներից։ Դրանք եղել են եւ սոցիալապես ոչ այդքան ապահովված մարդիկ, եւ մտավորականներ, եւ երիտասարդներ, բոլորը սրտանց ուրախանում եւ հեռանում էին։ Եվ նաեւ գյուղերից եկած։ Այո, այո, միացեք մեզ, ձեզ համար ենք անում։ Եկեք, մասնակցեք, եկեք, մասնակցեք։ Հավատացեք մի լավ օր ամեն միջոցառմանը, մենք փորձում ենք ձեզ պարգևել։ Ընդունեք մեր պարգևը։ Առայժմ մեզ ձևով։ Հետո սոցիալական հարցերն էլ լավ կլինի։ Լենինգրադը մի օրում չի կառուցվել։ Շնորհակալություն հարգարժան հյուրեր, շնորհակալություն նաև ձեզ հարգարժան հեռուստատիտողներ, անշուշտ մաղթում եմ, որ մշակույթի թիկունքին կանգնած լինեն մարդիկ, ովքեր գիտեն մշակույթի հարկը և կարողանան կազմակերպել ու ներկայացնել մեզ միջոցառումներ, որոնց մեջ ինքներս մեզ լավ կզգանք և ինքներս մեզ մարդ կզգանք։ Բայց միևնույն ժամանակ մաղթում եմ, որ քանի որ մենք տոնի կարիք իրոք շատ ունենք և մի տեսակ հետ ենք սովորել այդ տոնական տրամադրություններից ու տոներից, մենք ինքներս մեզ և մեր քաղաքին տոներ պարգևենք, սովորենք պարզապես օրը տոն դարձնել և հավատացեք, ամեն ինչ շատ ավելի լավ է լինելու, շատ չուտով։ Եթերում Փագագիզն է, իսկ Փագակցում բացվում են Փագակ ծրարը։